Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ այստեղ ինչ այնց ելույթ ունեցողների ստեղծած իրավիճակի վերլուծությանը որևէ բան ավելացնել շատ դժվար կլինի, լավագույն դեպքում կարելի է կրկնվել ընդամենը, թեպետ 1-2 դիտարկում, որը կարծում եմ օգտակար կլինի հետագա անելիքների առումով։ Առաջինը 90-ական թվականներին, այստեղ նստած են մարդիկ, որոնք անցել են այդ փուլը, 90-ական թվականներին Հայոց պետականության առջև կանգնած էր մի շատ կարևոր խնդիր, ակնհայտ էր, որ Սովետ Միությունը կանգնած էր կազմաքանդման անխուսափելի աշխարհակահաղական իրականության առջև, և մեր խնդիրն էր փորձել այնպես անել, որ մենք չհայտնվենք այդ քանդվող ապարանքների, բեկորների տակ։ Ինչ որ մի մասով հաջողվեց, մեծ իմաստով կարելի ասել ամբողջ թերություններ անդերս դա հաջողվեց։ Այսօր իրավիճակը ավելի բարդ է, որովհետև մենք, ոչ միայն մենք, Հայաստանը, հայաստանցիներս, այլ աշխարհն է կանգնած նոր աշխարհակարգի ձևավորման շեմին, և բոլոր պետությունները, հատկապես փոքր պետությունները կանգնած են ինչպես անել, որպեսզի չհայտնվեն այդ նոր աշխարհակարգի, այդ տեկտոնիկ շարժումների, այդ բեկորների տակ։ Հայաստանի պարագան այսօր սարսափելի վատ է այդ առումով, ես կասեմ նույնիսկ աննախանձելի, որովհետև իշնորիվ գործող իշխանությունների գործունեության այսօր Հայաստանը զուրկ է նույնիսկ ամենաչնչին արտաքին սպառնալիքներին քիչ թե շատ դիմագրավելու կարողություններից։ Սա իրողություն է, սա իրողություն է, որի հետ մենք չենք կարող հաշվի չնստել, եթե մտածում ենք առաջիկա քաղաքական և ոչ միայն քաղաքական աշխարհական զարգացումների համար։ Ես պետք է ասեմ, որ այն իրավիճակ, ինչ այսօր ստեղծվել է, որևէ, կրկնում եմ, որևէ լավատեսություն իր մեջ չի պարունակում, բայց համոզված եմ, որ նույնիսկ այսպիսի ծանր պայմաններում, կրկնում եմ, Հայաստան երբեք այսպես անօգնական, տկար, իր սեփական ինստիտուցիոնալ կարողություններով այսքան նվազ երբեք չի եղել։ Այսօր կրկնում եմ, մեր երկիրը, մեր պետությունը ցավոք ունակ չէ նույնիսկ ամենապարարական մարտահրավերներին քիչ թե շատ կանխատեսելի զարգացումների կոնտեքստում դիմագրավել։ Հիմա հարց է առաջանում, ինչ անել։ Անշուշտ համար մեկ խնդիրը մենք պետք է փորձենք հասկանալ, և այդպես է կլինի, տեսնենք, թե Ռուսաստան արևմուտք այս վարճակատումը ինչով կավարտվի և ինչպես կավարտվի։ Դա շատ էական է, նշանակություն է ունենալու ոչ միայն Հայաստանի համար, որպես Ռուսաստանի ռազմավարական դաշնակից, այլ ընդհանրապես տարածաշրջանի, ոչ միայն մեր տարածաշրջանի հետագա զարգացումների համար։ Հետաբար այս կոնտեքստում մենք պետք է լուրջ նաև նախապատրաստվել։ Ես համոզված եմ, ուղղակի համոզված եմ, որ Ռուսաստան արևմուտք այս վարճակատման արդյունքը լինելու այն, որ Ռուսաստան դուրս է գալու ավելի ուժեղացած, ավելի միասնական և այլ լուրջ կարողություններով աշխարհակահաղական նոր հնարավորություններ ձևավորելու։ Հետևաբար այս կոնտեքստում ես կարծում եմ այն թեզը, որ Հայաստանն ու Ռուսաստանը ռազմավարական դաշնակիցներ են, այն առավել ևս նոր բովանդակություն և իմաստ է ստանալու։ Ընդ որում նորից եմ ուզում կրկնել, խոսքը գնում է դաշնակիցների մասին, որովհետև եթե նայենք աշխարհակահաղական կարևորության տեսանկյունից, ցավոք Հայաստանը տարածաշրջանում էական դերակատարում չունի այլևս։ Այս տարածաշրջանում կա մեկ դերակատար լուրջ, որ հետ պետք է հաշվի նստեն ու կնստեն, դա Ադրբեջանն է։ Մեր դուրը գալիս է, թե չի գալիս, դա փաստ է։ Հետևաբար մեր խնդիրը կայանում է այս պարադիգմայում, այս պայմաններում փորձել, որովհետև այդուհանդերձ ինչքան էլ ուզում են հակառակը պնդեն, հարավային ուղղությամբ Ռուսաստան ունի մեկ բնական դաշնակից, դա Հայաստանն է, որովհետև միայն և միայն Հայաստանի և Ռուսաստանի հարավային ուղղությամբ ռազմավարական զարգացուցիչները արդարացնում իրացնելու տեսանկյունից միայն մեր ու Ռուսաստանի սպառնալիքներն են նույնը, թե արևմուտքից, թե արևելքից։
ես նկատում Թուրքիան ու Ադրբեջան, նրանք հավասար չափով սպառնալիք են, թե Հայաստանի մարդ, թե Ռուսաստանի մարդ։ Իհարկե, Ռուսաստանը որպես մեծ պետություն խոշոր խաղացող, նա կարող է իրեն շռայլություն թույլ տալ, երբեմն ես միշտ օրինակը բերում եմ Թուրքիայի հետ, ասենք թե վարի քաղաքականություն, որը ասում են շանը շոյենք այնքան, միջև կարողանանք համապատասխան նամորդիկ գտնենք, կարող է այդպեսի վարել, բայց այս ընթացքում ամենաեականը, որ Հայաստանը այդ ու անդերս վերաիմաստավորի և նաև Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը վերաիմաստավորեն մեր դաշնակցային հարաբերությունների խորությունը։ Սա այլևս այլ որակի հարաբերություններ է ենթադրում այս աշխարհական պայմաններում։ Երկրորդ թեզը, որ կուզենայի այստեղ զարգացնել, այսօր շատ են խոսում այն առաջարկների մասին, հինգ այդ կետերի մասին, այդ թվում նաև Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հետ կապված։ Համոզված եմ, համարյա, որ պատմաբանները անհամատ ավելի ճիշտ կներկայացնեն, Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցը չի կարող քննարկվել առանց Ղարսի պայմանագրին անդրադարձ կատարելու։ Սա ակնհայտ է։ Հետևաբար պետք է սա զարգացնել այդ թեման, որովհետև սա իրողություն է, ընդ որում իրավական քաղաքական, պատմական, և պետք է հասկանանք, որ այս հարցի քննարկումը շրջանցել չի կարող շրջանցել ըստիս Ղարսի պայմանագիրը։ Սա շատ կարծում եմ իմ պատկերացում շատ էական է։ Եվ վերջի թեզը, քանի որ ժամանակն ավարտվել է, ես ուզում եմ ուղղակի դիմելով նախաձեռնության հեղինակներին, ես ինքս հավատացյալ խորհրդարանական եմ, հավատացյալ։ Ես համոզված եմ, որ խորհրդարանական վերահսկողության գործիքները կարող են և պետք է արդյունավետ գործել։ Եվ մեր աբսուրդը ինչու՞ն է կամ, ես ասում այս դահլիճում են, չէ՞, բոլոր որոշումները կայացվում, բոլոր, բայց այս դահլիճում այդ խորհրդարանական համակարգի ամենաառանցքային ինստիտուտները աղավաղվել են։ Եվ իմաստը խոսքը կայանում է հետևյալում, քաղաքական մեծամասնությունը որոշումներ կայացնելու իրավունքը քաղաքական մեծամասնության, դա լիազորություն չէ, իրավասություն չէ, դա նախևառաջ պատասխանատվություն է։ Քաղաքական մեծամասնությունը պատասխանատու է քաղաքական որոշումներ կայացնելու համար, որտեղ նա պարագաների բերումով հանրության հիմնական հատվածի ներկայացուցիչն է։ Բայց դա կրկնում եմ, դա իրավունք չէ, այլ ընդհանուր պատասխանատվություն։ Հետևաբար հարց, բայց քաղաքական, եթե կուզեք իշխանությունների տարանջատման և հակակշռման սկզբունքը հիմնականում, ոչ թե անցնում է գործադիրի և օրենսդրի միջև, որտեղ գործադիրը ոչ էլ ինչ է, հետո օրենսդրի քաղաքական մեծամասնության շարունակությունը։ Իշխանությունների տարանջատման և հակակշռման սկզբունքը ջրբաժանն ասում է ազգային ժողովի քաղաքական մեծամասնության և փոքրամասնության միջև։ Ահա թե ինչի է կարևոր փոքրամասնության դերակատարումը։ Որևէ պարագայում փոքրամասնությունը որոշում չի կարող կայացնել, բայց փոքրամասնության առաջարկությունները, փոքրամասնության ազդեցությունը քաղաքական որոշումների վրա պետք է լինի անդերկվը։ Եվ այստեղ մենք ունենք ուղղակի ցիծաղելի իրավիճակ, պատկերացնում եք պաշտպանության հանձնաժողովի տեղակալին քաղաքական փոքրամասնություն ներկայացնում է, մեծամասնություն որոշում է ոչ։ Կներեք, քաղաքական մեծամասնության իրավունքը չի որոշել, այդ իրավունքը տրված է քաղաքական փոքրամասնությանը։ Եվ դուք իրավունք չունեք նույնիսկ մերժելու։ Իրականում այդպես դժվարին քննարկում պետք է չլիներ այդտեղ, քվեարկությունը պետք է չլիներ։ Ես ուզում եմ հիմա անդրադառնալ այս նախագծի ապագային։ Ուրեմն այս նախագծի ապագան պայմանավորված է քաղաքական փոքրամասնության վերահսկողություն իրականացնելու պատասխանատվությամբ, որտեղ դա էլ է նշանակում իշխանության մասնակցություն։ Դա պատասխանատվությունն է, որ ստանձնում է քաղաքական փոքրամասնությունը նույն քաղաքական մեծամասնության հարաբերություններում։ Ցավոք, այսօր մեր խորհրդարանում այսպիսի ընկալումներ իսպառ գոյություն չունեն։ Եվ արդյունքում ունենք մենք այն, ինչ ունենք, որտեղ քաղաքական մեծամասնությունը ընդհատում է, ես շատ եմ, հետաբար ինչ որոշում ուզենամ կկայացնեմ։ Իրականում կրկնում եմ, դա ուղղակի սահմանադրության տարի ոգու աղավաղում է։ Եթե կուզեք նույն սահմանադրության հիմնական կոնցեպտի ոտնահարում, ես կարծում եմ, որ իհարկե մենք սահմանադրական բարեփոխումների մասնակցում ենք կարծում, չգիտեմ մասնակցում եք թե ոչ, բայց սրանք խնդիրները, որ պետք է դրան անդրադարձ կատարվի։ Եթե քաղաքական մեծամասնությունը չգիտակցի,
որ իր որոշում պայացնելու իրավասությունը դա ոչ թե իրավունք է, լիազորություն, այլ պատասխանատվություն, նույնիսկ եթե պոկրամասյան առաջարկն էինք ընդունում, նա է ստանձնում այդ որոշումների հետևանքների ոչ քաղաքական պատասխանատվությունը։ Եթե այս գիտակցումը չեղավ, ուզում եք բոլորս այստեղ այս դալիճում խարակիրի անենք մեզ, ոչինչ չի ստացվելու։ Հետաբար իմ պատկերացմամբ, բացի այն հարցադրումներ արտաքին քաղաքական, որ ես շարադրեցի, որ շատ կարևոր եմ համարում, ըստիս, շատ էական է նաև խորհրդարանական գործիքների մեխանիզմների իմաստավորումը և ըստ սահմանադրության պահանջի դրանց օգտագործումը։ Հուսանք, որ այսպիսի քննարկումները կարող են արդյունք տալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Արությունյան, Հովհաննես Խաչատրյան, պատրաստվի Հայկ Սևոյան։